Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պետք չէ զարմանալ, թե ինչու այս քննարկումը անցնում է այսպես բուրըն մթնոլորտում, պարոն Կոստանյան, եթե ձեր փոխարեն այլ մարդ այստեղ նստած լիներ, ես գրեթե վստահ եմ, որ այստեղ կարող էր նույնիսկ արմագեդոն տեղի ունենալ, կարծում եմ ամեն ինչ շատ հստակ ասեցի, բայց ինչու, որովհետև այո, մեր երկրում կա լրջագույն խնդիր, մեր երկրում կա արդարության դիֆիցիտի խնդիր, բոլոր սոցիոլոգիական հարցումները մի երկրում, որտեղ 1 միլիոնից ավելի աղքատ բնակչություն կա, մեկ բանի մասին են վկայում, որ առաջի տեղում Հայաստանի Հանրապետության քաղաքացին բողոքում է դատական համակարգից, նա չի բողոքում նրանից, որ ինքը հացի խնդիր չի կարողանում լուծել, նա խոսում է դատական համակարգում արդարության դիֆիցիտի մասին, նա խոսում է դատական համակարգում կոռուպցիայի մասին, նա խոսում է նրա մասին, որ քաղաքացին չի համարձակվում դիմել դատարաններ, որովհետև առաջնորդվելով շարից, փորձանքից, հեռու տարբերակով։ Ես չեմ հավատում մեկ անձի փրկչային առաքելությանը, ես ինձ համարում եմ իրատես քաղաքական գործիչ և այն համակարգում, արատավոր համակարգում, որտեղ գործում է մեկ հստակ խաղի կանոններ, մեր երկրում կա մարդիկ, կան արտոնյալների մի խավ, ովքեր վեր են ցանկացած օրենքից և ցանկացած սահմանադրությունից, ձեր ամենա բարի մտադրությունները և ցանկությունները միանշանակ ցավում են, բայց ի վերջո հանգելու են առ ոչինչի։ Եթե մեր երկրում կան մարդիկ, որ կարող են մարդ սպանել, որ կարող են երեխայի աչք հանել, և հետո դա բացատրել ընտանեկան, խոհարարական, կուլինարական կուլտով առ կանեփը, բնական է, կրկնում եմ, որևէ միսիա իրականացնել նման համակարգում ուղղակիորեն հնարավոր չէ։ Այստեղ խնդիրը կրկնում եմ, խաղի կանոններն են, որ պիտի հստակեցվեն, և համակարգային լրջագույն փոփոխություններն են, որ պիտի արվեն։ Կրկնում եմ, օրենքից վեր չպիտի լինեն մարդիկ, օրենքից վեր չպիտի լինեն խավեր, և միայն այս դեպքում մենք կարող ենք սկսել խոսել, սկսել երկխոսություն այս ոլորտում իրական լրջագույն փոփոխությունների մասին։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, կարծում եմ բոլորդ այստեղ էիք, և հիշում եք այն զավեշտալի ուրեմն միջնորդությունը, երբ որ ներկայացվեց մեր գործընկեր Վարդան Օսկանյանին որպես մեղադրյալ ներգրավելու վերաբերյալ։ Այդ միջնորդության տեքստը ամբողջապես կարելի է ներառել որպես դատական զավեշտների, ուրեմն կատագերգական ժողովածուներում, եթե երբևէ ինչ-որ մեկի մտքով անցնի նման ժողովածու հրատարակել։ Սա է խնդիրը, կրկնում եմ, դուք այստեղ ասվեց, որ պետք չէ խոսել այն մասին, որ մեր դատավորները անկախ չեն, պետք է խոսել այդ մասին, պետք է խոսել, պրոբլեմի մասին պետք է անպայմանորեն խոսել, և երբ որ դատարանները կատարում են քաղաքական պատվերներ, դրա մասին պիտի բարձրաձայնել, դրա մասին լրելով, պարտակելով այդ լրջագույն հանցագործությունը, երբ որ դատարանը անկախ չէ, երբ որ քաղաքացին, անպաշտպան քաղաքացին, որը չի պատկանում այն էլիտային, այն կաստային անձեռնմխերի, կրկնում եմ, որը կարող է մարդ սպանել ու անպատիժ շրջել Երևանի կենտրոնական փողոցներով, չխոսել այդ մասին, մենք դրանով կատարում ենք հանցագործություն, մենք դրանով դառնում ենք մասնակից հանցագործությանը։ Մեզանից յուրաքանչյուր, այստեղ նստած յուրաքանչյուր պատգամավոր, նույնիսկ ինչ-որ հատուկ մոնիտորինգ պետք չի անի, պարոն գլխավոր դատախազ, մեր նամակները, որ մենք ստանում ենք, գերակշիռ մեծամասնությունը բողոքներ են դատական գործընթացներից։ Ես հասկանում եմ, որ այնտեղ սուբյեկտիվ գործոնը իհարկե լրջագույն դեր է կատարում, որտեղ յուրաքանչյուրը իրեն համարում է ամեղ, բայց չի կարող 100% լինի, որ մեղավորը քաղաքացին է, սուբյեկտիվը քաղաքացին է։ Կրկնում եմ, երկրում այս ոլորտում անհրաժեշտ են լրջագույն համակարգային փոփոխություն, պետք է փոխել մեկ ֆորմուլա, մեկ բանաձև, օրենքից վեր մարդիկ չպիտի լինեն։ Հիմա սահմանադրական փոփոխություններով փորձ է արվում կարգավորել ինչպես այդ հանձնաժողովի բազմաթիվ անդամներ են շատ այսպես հպարտորեն խոսում, Վենետիկի հանձնաժողովի գերակա պահանջներից մեկը, դատավորների անկախության նշանակման կարգի, և այլն, և այլն։
հազար անգամ փոխեք սահմանադրություն, հազար անգամ վերափոխեք սահմանադրություն, եթե չի լուծվելու այդ բանաձևը, որ երկրում չպիտի լինեն անձեռն մխերի մարդիկ, որ հանցագործը պիտի լինի բանտում, հանցագործը պիտի պատժվի անկախ նրանից, թե նա որ կաստային է պատկանում, 100 անգամ փոխված սահմանադրությունը որևէ արդյունք չի տալու։ Սա է խնդիրը։ Կկարողանանք մենք այս լրջագույն խնդիրը լուծել, կկարողանանք մեր հասնել նրան, որ մարդը, որը կատարել է հանցագործություն, չունենա արտոնյալի բոնուսային քարտ, չունենա արտոնյալի կարգավիճակ։ Մենք կարող ենք խոսել համակարգում փոփոխությունների մասին։ Ես անձամբ չեմ կասկածում անձնապես ձեր ցանկություններին, ձեր բարի նպատակներին, բայց ես չեմ հավատում, որ դուք կարող եք խաղի այս կանոններում, քաղաքական խաղի այս բանաձևում, այս ֆորմուլաների մեջ լուծել ձեր առջև դրված խնդիրը։ Տա Աստված, որ ես սխալվեմ, բայց փորձը ցույց է տալիս, որ եթե կա խաղի կանոն, որտեղ կան մարդիկ, կան կաստաներ, կան խավեր, ովքեր վեր են իրենց համարում սահմանադրությունից, և փորձը ցույց է տալիս, որ նրանք ճիշտ են, որ նրանք կատարում են հանցագործություն, և հաջորդ օրը ուրեմն ուղղակիորեն զբոսնում են այնտեղ, որտեղ ցանկանում են, որևէ բան հնարավոր փոխել չի լինելու, թեկուզ 100 անգամ անենք սահմանադրական հանրաքվե, և թեկուզ 100 անգամ Վենետիկի հանձնաժողովը ծափահարի սահմանադրական մեր հանրաքվեներին։ Շնորհակալություն։